Այս բակում գարնանը ծառատունք կլինի կկանաչապատվի տարածքը, բայց մինչ այդ կվառվի տան լույսը, գունավոր այս տուն առաջինն ու միակն է Հայաստանում։ Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը երկար սպասված զավակն է, կամ այլ կերպ կազմակերպության ջանքերով Հայաստանում հիմնվել է առաջին բաց երիտասարդական տունը։ Երիտասարդները կկարողանան օգտագործել տարածքը ի նպաստ իրենց կրթության, անհատական զարգացման, որպես անհատ քաղաքացի եւ երիտասարդ ձևավորման։ 5 տարի առաջ ծնված միտքը, որը իրականացմամբ մոտ 600 մարգինալացված երիտասարդի զբաղվածության, ոչ ֆորմալ կրթության կարողությունների եւ հմտությունների զարգացման եւ ինքնադրսեւորման հնարավորություններ կստեղծվի, որպես մոդել երկրում առաջին անգամ Գյումրիում գործող հենց այս կազմակերպությունը կներդնի։ Մենք գիտում ենք, որ իրոք դա շատ կարեւոր է, որովհետեւ նրանք կդրվեն այլ դրսեւորումներից եւ արդեն ինտեգրվեն մեր ակտիվ երիտասարդական կյանքի մեջ։ Շատ կարևոր գործ են անում։ Եվ դրա համար մենք մոտ 100 քառակուսի մետր քառակուսի տարածք հատկացրեցինք ավականու որոշմամբ անհատույց 10 տարով եւ այնտեղ մեծ աշխատանք է նախատեսվում ծավալել։ Բայց երիտասարդական տան համար ընտրված տարածքը Գյումրու քաղաքապետարանը հենց կազմակերպության պատասխանատուների խնդրանքով է, որ քաղաքի կենտրոնում չի հատկացրել։ Ծրագրի ղեկավար Աննա Եղոյանն ասում է, սա կարևոր եւ լուրջ նպատակով է արվել։ Մեր կազմակերպության կողմից իրականացված հետազոտությունները, տարբեր տեսակի քարտեզագրումները ցույց են տվել, որ Գյումրիում կան թաղամասեր, որոնք որևէ երիտասարդական հնարավորության, անվճար զարգացման կրթական հնարավորության տեղ չունեն։ Այսինքն բոլոր գրեթե բոլոր հնարավորությունները երիտասարդների համար, թե համայնքի կողմից կազմակերպված, թե կազմակերպությունների հասարակական, դրանք կենտրոնացված են հիմնականում քաղաքի պատմական կենտրոնի տարածքում կամ երկու ծայրամասային թաղամասերում, 58 եւ Մուշ թաղամասերում։ Լիլիթ նախակրթարանի չգործող մասնաշենքը, որը նախկինում քայքայված վիճակում էր, այսօր արդեն նորոգված է։ Տարածքը կազմակերպությանը տրվել է անմխիթար վիճակում, հնից ոչինչ պահպանելու հնարավորություն չի եղել։ Ամեն ինչ նորեջից է գրվել, փոխվել է տանիքը, նորացվել դռներն ու պատուհանները։ Ներսում այս պահին ներքին հարդարման աշխատանքներն են ընթացքի մեջ։ Երիտասարդության համար է կաշխատենք, որ լավ գործենենք երիտասարդների համար, մեր Հայաստանի երիտասարդները լավ իրանց զգան։ Գալիք շաբաթում աշխատանքները կավարտի շինարարը, կահույքի եւ անհրաժեշտ այլ նյութատեխնիկական բազայի ապահովումից հետո փետրվարին բաց երիտասարդական տունը սրտաբաց կլինի եւ ուրախ բոլոր այցելուների համար։ 13-ից 18 տարեկան բոլոր երիտասարդները հնարավորություն կունենան առանց խոչընդոտի եւ հատուկ թույլտվությունների բացել դուռը ներս մտնել բաց երիտասարդական տուն, այնպես ինչպես սեփական տան դռնից ներս կմտնեին։ Աշխատելու ենք երիտասարդների հետ, որպեսզի իրենք մտնելով մեր կենտրոն, գտնվելով ապահով, տաք, ջերմ, բոլորի մասներով միջավայրի մեջ, հասկանան, որոնք են իրենց կարիքները, ավելի ամուր ոտքերի վրա կանգնած երիտասարդից դառնալու Հայաստանի պատասխանատու քաղաքացի։ Եվ մենք փորձելու ենք այդ կարիքները տարբեր կերպով լրացնել։ Դա կարող են լինել դասընթացները, անհատական խմբային աշխատանքը, ուղղորդումները, եւ մենք աշխատելու ենք ինչպես կենտրոնի շենքի շրջանակներում, այնպես էլ կենտրոնի շրջանակներից դուրս, այցելելով քաղաքի մոտակա այս թաղամասերը, երիտասարդներին ներգրավելով մեր աշխատանքի մեջ։ Կարվելու են եվրոպական տարբեր երկրներից նաև միջազգային կամավորներ, ովքեր իրենց աշխատանքներն են իրականացնելու այս շրջակա թաղերի երիտասարդների եւ պատանիների համար։ Բնականաբար պետք է ամբողջ բակը հարմարեցվի այդ կարիքներին ու կարողանանք այնպիսի հագեցվածություն այստեղ ապահովել, որ կարողանանք ծառայեցնել բուն նպատակին։ Բացի երիտասարդների հետ տարվելիք մեծ աշխատանքից, բաց երիտասարդական տանը տարբեր դասընթացներ ու աշխատարաններ կիրականացվեն հենց այդ նույն երիտասարդների հետ աշխատող մասնագետների համար։ Այս հարցում մեզ մեծապես օգնում է նաև մեր ծրագրի գործընկերը, Կովկասյան հետազոտությունների ռեսուրսային կենտրոնը Հայաստանի, եւ միասին փորձում ենք այն թեմաները այս պահին հստակեցնել, որոնք առավել անհրաժեշտ են երիտասարդի հետ աշխատելու ժամանակ։ Ծրագրի մեկնարկի եւ առաջին 1 տարվա գործունեության համար պահանջվող ֆինանսավորումը իրականացրել է Եվրոմիությունը։ Պակասող գումարակազմակերպությունը փորձում է լրացնել սոցցանցերում իրականացվող առցանց եւ ուղի խանգանակության միջոցով։ Սփյուռքում ապրող հայերի եւ արտասահմանցիների ջանքերով հնարավոր է դարձել պակասող $9,000-ից $2,000-ը հավաքել, սա շարունակական բնույթ է կրելու, քանի որ ծրագիրը 1 տարվա համար չէ եւ սա այս պահին գործունեության ապահովման ֆինանսական աղբյուրի միակ տարբերակն է։ Արմենու Հիմնասյան, Արման Գասպարյան, Նորագից։